Ազգային ժողովի պատգամավոր, պատգամավորության թեկնածու Կարեն Կարապետյանի շնորհավորանքն ու անակնկալ է նվիրված գեղեցիկ սեռի ներկայացուցիչներին, այսօր հասավ Լոռեցի հարյուրավոր կանանց, ինչպես հատուկ է վերջիններից, նրանք առավոտյան այցելում էին գեղեցկության սրահներ, բայց որ ծառայություններից օգտվելու համար չէին վճարելու, իսկապես անակնկալ էր։ Մարզկենտրոնի 30 գեղեցկության սրահներում վարսահարդարում ու մատնահարդարում իրականացրած մեծ թվով կանայք բոլոր ծառայությունների դիմաց հատուցում էին ժպիտով ու գոհունակությամբ։ Միշտ էլ ուշադիր է եղել, բայց այսօր բոլոր կանայք եւ աղջիկներ իրենց շատ լավ զգացին այդ գեղեցիկ անակնկալի համար։ Պատրաստվում էի գումարը վճարել, ինձ ասեցին, որ այսօր ակցիա է։ Արդեն 11-րդ հաճախորդն եմ ստացել։ Շատ ոգևորված են մեր հաճախորդները, մանավանդ որ ասում ենք, որ Կարեն Կարապետյանն է նվերները կազմակերպել, բոլորը շատ հարգում սիրում են այդ մարդուն։ Շնորհակալություն պարոն Կարապետյանից, որ այդպես գեղեցիկ մոտեցում ունեք անազ նկատմամբ, շոյիչ, այսպես ասած։ Մարզում մի քանի տասնյակ կին է ապրում, ովքեր ծնվել են մարտի 8-ին, այսօր Կարապետյանի կողմից հատուկ անակնկալ կար նաև նրանց համար։ 2 տոները նշող կանայք անակնկալ հյուրեր էին ունենում իրենց բնակարաններում, ոչ դատարկաձեռն օրը խորհրդանշող ծաղիկներից բացի նաև անակնկալ նվերներ ու շնորհավորական ջերմփոսքեր, այսպես վաղ առավոտից։ Չենք սպասում, բայց շատ ուրախացանք, չգիտեմ, շատ հուզվեցի։ Անակնկալի բերեցիք, անսպասել է։ Լոռեցի կանանց Կարեն Կարապետյանի շնորհավորանքն ու բարեմաղթանքները փոխանցելու համար այսօր մի խումբ երիտասարդների էլ կարելի էր հանդիպել քաղաքի տարբեր թաղամասերում, կարնանային ծաղիկներ ու շնորհավորանքի ջերմ խոսքեր, անակնկալը ստացված էր, խոստովանում են գեղեցիկ սեռի ներկայացուցիչները։ Հաճելի է, շորված ենք, միշտ էսպիսի անակնկալներ մատուցեք մեր սիրելի կանանց աղջիկներին։ Թող ազգանվեր մարդիկ, ազգանվեր հայորդիները միշտ լավ լինեն, ինքն էլ ինչ անում է իրան հալալ լինի։ Շատ լավ է, ուրախացնում եք մայրիկներին կանանց։ Ամենատարբեր առիթներով կանանց մշտապես ուշադրության կենտրոնում պահող մանկավարժներին ու տարբեր այլ ոլորտների կանանց տարիներ շարունակ գնահատող պարգևատրող Կարեն Կարապետյանի կողմից անակնկալի են եկել մի քանի տասնյակ կառույցների կին ներկայացուցիչներ Լոռու մարզի մեծ թվով համայնքներում։ Նախաձեռնությունների նպատակն է շնորհավորել եւ շնորհակալություն հայտնել կանանց մեր կյանքում իրենց անգնահատելի ներգրավվածության համար։ Ես ձեզանից մեկն եմ, Կարեն Կարապետյան։